Արցախնա, ես ձեռքիս հետ դրել եմ այդտեղ։ Եկել եմ մասնակցում եմ հավաքի, որևէ խնդրի։ Արցախնա, դա ոչ մի կապ չունի, ոչ մի բանի հետ կապված։ Հարգելիս, դրամա հավաք, չէ՞ դուք ասում եք սկզբից, որ ասեցիք դրամա հավաք ենք անում, ճիշտ է։ Մենք հիմա դիտարկենք այս ամենը, դիտարկենք, որ մեզ ինքնաբուխ հավաք։ Մենք փողոցում բոլորս տեսնենք, որ արկերով մարդիկ տարբեր խնդիր ունեցող թեկուզ երեխաների համար գումար են հավաքում։ Ու խնդիր չի լինում ոստիկանների հետ ընդհանրապես, որտեղ ունեն թույլատրություն։ Պարոն Ոսիկյան, թույլ տվեք։ Պարոն Ոսիկյան, Իվարյան, դա թույլ տվեք ինձ, էլի։ Տենում ենք հյուսիսային պողոտայով, գիշերները քայլում ենք, մեկը երկում է, մեկը նվագում է, փող են հավաքում։ Իրազեկում ունեն, իրանք թույլ տվություն ունեն։ Մուրացարյան ծողեմ մուրացկանության համար նախ առաջիներին տենց սահմանված օրենք չկա, որ արգելում է մուրացկանությունը, բայց հստակ օրենք համաձայնությունում կա, որ մուրացկանությամբ զբաղվել է։ Ինքը օրենքների դրույթներ ամրագրում։ Համաձայն եմ ձեր հետ, բայց ինքը մուրացկանության դեմ պայքարը ուրիշ ձև ունի։ Դա չի նշանակում, եթե նա որևէ 1000-2000 դրամ եթե հավաքեց, ուրեմն այդ նշանակում ենք միշտ կարա դա անի։ Մուրացկանության դեմ պայքարում ենք ուրիշ ձևով, բայց կոնկրետ հիմա համաձայն ես խնդրով, երբ որ կա սա, անպայման թույլատրություն պետք է առնի կոնկրետ դրամա հավաքի, որը որ կոնկրետ հիմա վերահսկելի, վերահսկելի չի դրամա հավաքը։ Լավ, ենթադրենք, ես եմ դրամա բանակից փոխարեն արկով եմ շրջում փողոցում, ինչ որ խնդիր պիտի։ Դա ձեր անձնականն է շրջում, բայց հիմա սա դուք անում եք հանրության մեջ։ Հանրության մեջ, ու ասենք կտրվածքով հասկանում եք։ Պարոն Ոստիկան, կոնկրետ նշում եք, որ արգելված է օրենքը, կոնկրետ կնշեք ինչ օրենք է, քաղաքապետանի կողմից հստակ որոշումը չկա, որ կարող են ակցիան անել կամ դրամահավաք կազմակերպել։ Ակցիային դեմ չեն, ճիշտ են անում, մենք էլ ենք համաձայն կողմ, ենք ողջունում ենք նման քայլը, բայց կոնկրետ դրամահավաքը վերահսկելի չէ տվյալ դեպքում։ Եթե հարցը ուրիշ ձևենք դնեմ, ես ուզում եմ երկրորդը միացնում, բառն եմ մուրացկանություն եմ անում ես ինքս, թույլատրելի է դա։ Երաշխություն կարող եք միացնել։ Երաշխություն եք միացնում միջև 3-ին 11:00-ը, բարում ենք այդտեղ, ես եմ իմ ընկերներն են, 100 հոգին չի անցնում, մարդիկ գալիս են, գումար են տալիս։ Արկղը չի, արկղի մեջի պարունակությունը, որ դու գումարը հավաքում։ Լավ, միջի գումարը ինձ են տալիս։ Դուք չեք վստահում։ Դե կարող է արկղի մեջ, մեծ արկղի մեջ էլ կարա լինի, ասենք։ Մեկը մի տարբեր հարցեր տվեք, էլի մի օգնի։ Չէ, քի գրանա։ Դուք առաջացնեք օրենքներով, որովհետև եթե հորակույրս տղամարդու սեռական օրգաններ ունենալ, ինքը կդառնար հորեղ պայրս։ Դրա համար պետք չի ասել ենթադրենք, որտեվ դուք օրենքներին պետք է հետևեք։ Արգղի պարունակությունը գումար, հա։ Արգղի պարունակությունը գումար, հա։ Ես սիրում եմ իմ գումարը արգղով տեղափոխել, խնդիր կա թե ոչ։ Դրել եմ այստեղ արգղի նույն պարունակությունը, նույն մարդկանց, չնայած մենք եք ասկենք, եթե ինչ որ ես վստահեցնում եմ ձեզ, որ ոչ մի խնդիր չի լինի, այստեղ կապած երաշխիությունը տեսնեք, ցածր է, շարժը դրել ենք այստեղ, որ ոչ էքի շարժին չկանգնի գարի, մենք ընդենք սկզբից պլանավորել, բերեցինք այստեղ, որ ձեր հետ նախապես մտածել ենք, որ խնդրի չառաջանա։ Հիմա շատ ուրախ կենենք, որ դուք եք գաք մեզ աջակցեք, թեկուզ 2-3 հոգով օգնեք, հսկեք, որ ամեն ինչ նորմալ ասնի մի քանի ժամ, մեր պարտականությունը հասարակական կարգը վերահսկել։ Դեմ չենք ակցիային, բայց կոնկրետ այդ հարցը ոչ թե ձեր ակցիան կամ արկղը կամ դինամիկները, այլ դրամա հավաքը։ Քյարամ Սլյանը համացանցում հայտնված ամենաառաջին զինվորներից էր, որ բուրըն քննարկումների դարձավ, երբ որ Եզդի տղայի եսպանը գլուխը կտրել էին եւ ադրբեջանցի ցույց են տալի իր ժողովրդին, եւ անհավատ Եզդի է, եւ ադրբեջանի ժողովրդը ծափարությամբ հպարտանում էր դրանով, այդ երևույթը տեսնելով ճիշտ է, ես իմացա, որ հետո պարզ դարձավ, որ Սլյանների ընտանիքը ծայրահեղ ծանր վիճակում է, որոշեցին կազմակերպել, նախան կազմակերպելը, գիտեք ինչ, 5-6 խումբ կար կազմակերպող, ու տարբեր հաշվեհամարներ, տարբեր մարդիկ, ես կապտնվեցի Բորիս Մուրազի հետ, Սինջար հասարակական կազմակերպության նախագահի հետ,
ազգուսամ նա ԵԶԴ է, խոսացինք նա հետ, որոշեցինք բոլորին միավորել իրար, որտեղ այն մարդիկ, որ վստահություն չկար ընդհանրապես իրանց հանդեպ, որտեղ բազմաթիվ լրագրողներ գրել են իրանց, անգամ այդ մարդիկ չեն պատասխանել, դες գրեցինք առանձին-առանձին բոլորին եւ միավորվեցինք, ունեցանք մի հաշվի համար, հետո դա փոխանվեց լրաների հաշվի համարով, հետո այդ առաջի հաշվարարի գումարը փոխանցվեց իրանց ընտանիքի հաշվի համարին, քաղաքապետանը մեզ զարզեկում ընդհանրապես չտվեց, չգիտես ինչի, ճիշտ է, ընդհանրապես մի քանի րոպե առաջ խոսացել ենք Երևանի փոխոստիկանապետ Վալերի Օսիպյանի հետ, ճիշտ է, չհասկացել է գիտության ցենզի մակարդակը, որովհետև մարդը ասում է կարող եք դուք թրուցիկներ սարքել եւ այդ թրուցիկներով թրուցիկների վրա նշված լոյաների հաշվի համար եւ փոխանցեք ժողովրդին, ասենք ես եմ օրինակ ուզում 1000 դրամ գումար փոխանցեմ, հիմա ինչ բանկի հաշվի համարի վրա գցեմ, փոխանցեմ, չեմ դա 200-ը, 300-ը, չեմ ինչքանը պահում, բայց պահումներ լինում է, պահումներ լինի, գումարը կես անցնի, տարբերությունը ո՞րն է, հենա միանգամից հանգանակության արկղը կա, կարող են մոտիկանալ եւ իրենց հանգանակությունը թողել, հիմա չեմ տեսնում էլի, ու ոստիկա ոչ ինչ որ չգիտեմ, ստա ակցիա են կազմակերպում, ոչ ինչ որ չեմ, հրետանային զենքեր կան, մեր մոտ նռնակներ կան, որ պայթացնենք, եկել ենք մենք, օգնում ենք սլյուաների ընտանիքին, մեր խղճի չափով, ես հիմա չեմ տնում խոչընդոտելու, հիմա չեմ տնում։ Քաղաքապետարանից ասում ես, ասել են, որ կոնկրետ հանգանակություն իրազեկման, հանգանակություն բառի կապված։ Կոնկրետ դրամավակի հետ կապված են ասել, որ իր սլյուաների ընտանիքի հետ կապված, որ ընդհանրապես ասել են, չի թույլատրվում, չեն կարող թույլատրել ու չգիտես ինչ չեն, պատճառը չեն նշել, բայց ասել են խնդրի չենք տեսնում, կարող է գա ակցիան կազմակերպել։ Երբ որ առաջ անգամ տեսանք, որ քարամենց ընտանիքը օգնության կարիք ունի, ձևավորեցինք դες փոքրիկ խումբ, որ զբաղվի իրանց ընտանիքի խնդիրների հոգման գործերով, նու ինքը ոչ ինչ որ տես մենք բարեգործական կազմակերպություն չենք, այլ զուտ անհատներ, այդքան է։ Առաջ օրը անձամբ ես տեսա ինտերնետով newsfeed-ս իջացնելուց, որ քարամենց ընտանիքը օգնության կարիք ունի, շատ վատ վիճակում են իրան գտնվում, բացվեց միջոցառում Facebook-ով, բավականին մեծ տարածում ունեցավ այդ միջոցառումը մարդկանց մոտ, ու հիմա սովորական հասարակ մարդիկ, ինչպես տեսնում եք, ինչով կարողանում են, փորձում են օգնել նրանց ընտանիքին։ Առաջին անգամ, այսինքն առաջին օրն է, որ հանգանակություն է կոնկրետ։ Կոնկրետ ինքը համ առաջ օրն է, համ մենք միակ զինծառողն է առաջին, որի համար այսպեսի բան է կազմակերպել, անձամբ ես չեմ տեսել, կարող է կազմակերպել են էլի, բայց ես դեռ չեմ տեսել, դրա համար առաջին անգամն է քարամի համար, բայց շաունակական արդեն բնույթ կունենա, հիմա Արտուրն է երևի ինքը կպատմի, ինքը նախաձեռնությունն է կոնկրետ ստեղծել, որ բոլոր զինվորների անապահով ընտանիքների մահացած, թեկուզ վիրավոր զինվորների ընտանիքների խնդիրները լուծեն։ Միջոցառման հիմնական նպատակը ասեմ, հիմնական նպատակը դենց ընտանիքին օգնելը, բայց ինքը նաև իր մեջ ներառում է մեկ այլ խնդիր, որ համապատասխան մարդիկ, ովքեր որ պարտավոր են ու կարող են օգնել այս ընտանիքներին, հասկանում եք ու մասին է խոսքը, նույն օլիգարխների եւ այլն, որ նրանք տեսնեն ու նրանց համար օրինակ հանդիսան, եթե չեն տեսեն, չի թվում որ չեն տեսը, որ այդ մարդիկ խնդիր ունեն, լավ, եթե չեն տեսը, գոնե հիմա տեսնեն ու սկսեն արդեն հոգալ այդ մարդկանց ընտանիքների բոլոր խնդիրները։ Իսկ միայն գումար եք հավաքում։ Ոչ, տեսեք, կա այնտեղ մթերք, հագուստ, մի խոսքով տան համար կենցաղային բոլոր անհրաժեշտ պարագաներ, ինչը որ կարող են օգտագործել իրենց տան այդ մարդիկ։ Քաղաքապետան իրազեկում ենք տվել միջոցառման համար, քաղաքապետանից ինձ զանգեցին, ասացին, որ հրավիրեցին, ճիշտ ասած իրազեկման բաժին այդ կնոջ անունը չեմ կարողանում, Մարգարիտա չեմ կարող հիշել, կանչեց, գնացի խորհրդակցության, ասեց, որ կոնկրետ ստեղ թուղթը հիմա մոտս է, դրամահավաք բարի համար, ստեղ նշված է, որ դրամահավաքի անցկացելու, հենց այդ դրամահավաք բարի համար քաղաքապետանը չունի այդպիսի թուղթ, ես իրան հարցել եմ, որ ոստիկանների հետ խնդիր կարող է առաջանալ, ասեց, միանգամից կապնվեք քաղաքապետան, ասեց, ես թուղթ չեմ տալիս, բայց քաղաքապետանը ընդհանրապես խնդիր չի տեսնում ու գովաբանում է այսպիսի միջոցառումը, ոստիկանները ասում են, օրենքի խախտում է եւ այլն, բայց հատուկ դրա համար մենք պլանավորել ենք այս հատվածում դնել դինամիկները եւ այլն, դրա համար մենք տեղափոխեցինք այս մասը, որ մարդկանց չխանգարի ավելի հանգիստին, երաշխիքը տեսնեք կամած բնակիչներին, անցորդներին չխանգարելու նպատակով, մի խոսքով ամեն ինչ օրենքի մեջ է, ես չգիտեմ թե ինչ օրենքա կոնկրետ խախտվում։